Bujam Artsakh-ը, Artsakhayatsyunə gerutsyan mech en. Adrebejantsnerə pakel en Lachini Mijantsk-ը yev chinəm sa khəghqatakutyun e, inchə bnapahpanner, iharke vor romants inklyuzyunə parzvel e, hatırjokatayinnerits en. Safarovin herosatsnoghnern en ayntegh. Khndrem duk aveli lav e tarakatsvats. Ձեր գնահատականը ինչ իրավիճակ է, դուք բազմիցս, պատերազմից առաջ, պատերազմից հետո Արցախ եք գնացել, ու այսօր, այսօր մեր ճամփեն փակ է Արցախ գնալու համար, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Դեպի Արցախ հայ մարդու ճանապարհը երբևէ փակ չէ։ Արցախ գնալու համար մեզ անհրաժեշտ է ազատվել մի մակաբույծ պարազիտ կերպարից, որի անունն է Նիկոլ Վովայի Փաշինյան։ Եվ հայ մարդու համար այլևս որևէ փակ ճանապարհ չի լինի, սիրելի հայրենակիցներ։ Մենք պետք է ընկալենք, որ մեր թշնամին, դարավոր թշնամին, նենք Արնախում թշնամին թուրքն է, բայց այսօր թուրքի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանի Հանրապետության կառավարության անունից խոսելու լիազորություն ունի, և այս պահին էլ Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում իրականացնում է հայոց վարչապետի լիազորությունները, դավադիր ծրագրեր, դավադիր կառավարական որոշումներ հաստատելով և այդ որոշումներով հստակեցնելով հայոց պետականության գահավիժումն ու կորուստը, հայ մարդու իր սեփական հայրենիքում հայեցի ապրելու իրավունքի վերացումը։ Մենք վերջնականապես պետք է հասկանանք այլևս, որ Նիկոլ Վովայի Փաշինյանը միակ խոչընդոտն է, որպիսի մենք կարողանանք այցելել Արցախ, որպիսի արցախցին կարողանա գալ Գորիս, կարողանա գալ Երևան, որպիսի Արցախում ծայրահեղ ծանր վիճակում գտնվող այս պահին 5 հիվանդները կարողանան իրենց բժշկական օգնությունը ստանալ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում, կոնկրետ նրանցից մեկը պետք է Նորք Մարաշ բժշկական սրտաբանականում ստանար սրտի վիրահատություն իրականացներ, իսկ կար նաև ծայրահեղ ծանր վիճակում գտնվող հիվանդ, ում վիրահատությունը անհրաժեշտ էր իրականացնել արտերկրում։ Ահա, այս ամենին հասնելու համար 120,000 մեր հայրենակից արցախահայությանը ազատագրելու Նիկոլյան կապանքներից մենք ունենք մեկ ելք, մեկ հնարավորություն, մեկ շանս, մեկ ճանապարհ, մեկ ուղի։ Այդ ուղին Աննա Հակոբյան Փրփեջի լամուկների հորը հայոց կառավարությունից վռնդելն է և համապատասխան տեղում տեղադրելը։ Մենք պետք է հասկանանք, որ այս գրեթե 5 տարվա ընթացքում մեր երկիրը օկուպացված է թուրք ադրբեջանական տանդեմի կողմից, հանձինս Նիկոլ Փաշինյանի և թուրքա սերված կառավարությունը կազմող նախարարների և ազգային ժողովում տեղադրված սորոսական գրանտալապ թուրքական արտադրության, Թուրքիայում տարբեր սեմինարների միջոցով կրթություն ստացած այս կամայն ուսապարկերի միջոցով։ Մենք պետք է վերջապես հասկանանք, որ մեր հայրենիքը Սուրբ է։ Մեր հայրենիքը սրբագործված է Արցախյան առաջին ազատամարտով, Արցախյան քառորիա պատերազմով և իհարկե 44-օրյա դաժան ցեղասպանության արդյունքում մենք կրկին սրբացրել ենք Արցախյան հողը, Հայաստանի Հանրապետության հողը։ Եվ մենք պարտվելու իրավունք չունենք, և այս խաղաղության օրակարգը, որի մասին խոսում է Աննա Հակոբյան կամ Էռատո կամ Փրփեջ կոչեցյալի լամուկների հայրը, սրանք կեղծ օրակարգեր են, սրանք Քեմալի ծրագիրն են հայա ոչնչացման, և սրանք իրականացնում են հայասպանություն, ցեղասպանություն, հայոց եղեռն արդեն իսկ մեր անտարբերությամբ և մեր ամենաթողությամբ։ Այս մասին շատ ենք խոսել, այլևս կարիքը չկա վստահեմ այս մասին խոսելու, որովհետև յուրաքանչյուրս, ձեզնից յուրաքանչյուրը մեզնից առավել լավ հասկանում է, գիտակցում է և տրամաբանում է, թե ինչ է լինելու, երբ որ Ալիևը մի քանի օր էլ կարողանա փակ պահել Ստեփանակերտ Գորիս, Ստեփանակերտ Երևան ավտոմայրուղին, որը իրենց խոսքերով
կոչում են միջանցք։ Դա մեր կյանքի ճանապարհն է։ Ես չեմ ասում, որ դա մեր կյանքի ճանապարհն է, այդ մասին խոսել են Արցախյան ազատամարտի մեր լեգենդար հերոսները, երբ որ ազատագրում էին իրենց կյանքով եւ արյամբ։ Մենք պետք է այս պահին ոչ թե խոսենք, ոչ թե քննադատենք, այլ պետք է հստակ քայլեր անենք։ Մենք պետք է շտապ կազմենք խումբ, ինչ կուզենք կոչենք այդ խումբը, կուզենք ժամանակավոր կառավարություն, կուզենք ինչ կուզենք կոչենք կապչունի, այդ խմբի առաջնային օղակում կարող են լինել 5-ից 7 անձինք, բայց ովքեր անձնազոհ մարդիկ կլինեն, ովքեր իրենց հետևում չեն թողնի դղյակներ, հարստություններ, չեն թողնի կոմպրոմատներ, որոնցով Նիկոլը կկարողանա ազդել իրենց վրա, ովքեր իրենց թիկունքում չեն թողնի այնպիսի արարքներ, որոնցով կարող են նրանց լրացնել, եւ նրանք պետք է ունենան հայրենիքի զգացողություն եւ պետք է պատրաստ լինեն յուրաքանչյուր պահի անձը զոհելու։ Իդեպ ասեմ, որ դրանցից մեկը ես պատրաստ եմ լինելու։ Եվ մենք պետք է հստակ պլան, ծրագիր ներկայացնենք եւ արդեն երկրորդ օղակում գտնվող մեր մյուս ներկայացուցիչներին ներկայացնենք հանրությանը եւ այդ ծրագրին հայկական ազգային լինելիության գաղափարախոսությանը համարժեք քայլեր ձեռնարկենք հնարավորինս սեղմ ժամկետում ազատվելու Նիկոլ Վովայի Փաշինյանի հայակործան դավադիր նենք ծրագրից, որը իրականացվում է Բացահասարակության հիմնադրամի պաշտոնական ներկայացուցիչ, այս պահին ազգային ժողովի պատգամավոր հանդիսացող ԿՊ-յական պատգամավոր հանդիսացողների կողմից, որոնցից մի մասն էլ Բացահասարակության հիմնադրամների գրանտների շահառուն են, սակայն այս պահին թարել են հայոց կառավարության նախարարական պորտֆելներում եւ կործանում են մեր հայրենիքը։ Մենք պետք է հստակ քայլենք, հաստատ քայլենք եւ մեր քայլերը պետք է լինեն վճռական։ Ի վերջո մենք պետք է հիշենք, ընկալենք եւ եւս մեկ անգամ փաստենք, որ հայ մարդը երբևէ թուրքից չի վախեցել, որ հայ մարդը նույնիսկ անզեն, նույնիսկ սակավ զենքով եւ ավելի սակավ զորքով, քան թուրքն է, կարողացել է հաղթեր, հաղթանակներ կերտել, հարսանիք լեռներում իրականացնել եւ հայոց քոչարին ու հայոց երագույնը հպարտությամբ եւ արժանապատվությամբ բարձրացնել մեր պատմական հայրենիքի ազատագրված տարածքներում։ Այս պահին մեր առաջնագիծը Երևանում է։ Մենք պետք է Երևանում լինենք կանգուն հաստատ եւ հաստատ քայլերով փրկենք մեր հայրենիքը, որպեսզի բացվի Ստեփանակերտ, Գորիս, Ստեփանակերտ, Երևան ճանապարհը, որպեսզի մեր հայրենակիցները Արցախում իրենց միայնակ չզգան, ձմռան ցրտին չսառեն եւ մենք արդեն ականատեսնենք, որ եւ դեղորայքային պաշարները եւ սննդի եւ վառելիքի պաշարները ճիշտ է այս պահին բավարար են, բայց այսպես շարունակվելու պարագայում կարող են ավարտվել, եւ թե ինչ վտանգներ են դրանք իրենց մեջ պարունակում, իհարկե հասկանալի է բոլորիս։ Անգործ եւ անտարբեր լինելու իրավունք չունենք։ Սոցիալական ցանցերում գրառումներ կատարելուց զատ պետք է գործենք եւ պետք է լինենք համախմբված, անկախ քաղաքական, կուսակցական կամ հասարակական մեր դիրքից եւ հետաքրքրություններից ու հնարավորությունից ու հայացքներից։ Մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է համախմբվենք որպես հայ։ Հակառակ պարագայում մենք իրավունք չենք ունենալու այցելել մեր հերոսներին Եռաբլուրում եւ Արցախի Ստեփանակերտի զինվորական եղբայրության Պանթեոնում։ Հենց հիմա կառավարության նիստը Փաշինյանն ասում է, կեղծ են այդ ընկերությունները, ընդդումները, թե մենք բանավոր տվել ենք Իրաքինի միջանցքը։ Իսկ որևէ մեկը կա, որ հավատում է Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը ծնված օրից սուտ է խոսում, Նիկոլ Փաշինյանը անկիրթ դասալիք է, Նիկոլ Փաշինյանը, որ ստահակ է, դա ապացուցվել է նաև Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի հատուկ ծանր հանցագործությունների դեպարտամենտում, երբ որ ինձ դատի էր տվել իրեն ստահակ ասելով, ես ապացուցել եմ, որ ինքը ստահակ է, ստահակ նշանակում է ստախոս, եւ այլևս որևէ մեկը չի հավատում։ Այսինքն, եթե նա ասում է, կեղծ են այդ լուրերը, վստահաբար մենք պետք է փաստենք, որ այդ լուրերը ավելի քան հավաստի են։ Նիկոլ Փաշինյանի որպես ավանդի ֆիգուր չեք նկարում, այլ ընտանիքով
կոնսեպտ նաև։ Մենք տեսնում ենք այս իրականության զուգահեռ աննահատությունը լուսանկարը հնարավորական ամուսնու գիրքն է կապվում կատվին փորձելով ծանրերի կողքին պահելով։ Հաջորդ օրը 3 մասնավորապես տեսանյութ էր կատվում, ես գիտեի լուսանկարը, բայց ընկերներից մեկն ասաց տեսանյութ է հրապարակում, մոմեր, ֆուտբոլ, գեղեցիկ ընտանեկան միջավայր այսպես ասաց, սա ինչի դրսևորում է։ Հերթական, տեսեք, ձեր նշած անձը Նիկոլ Վովայի Փաշինյանի լամուկների մայրը, նույն ինքը Էռատոն, Աննա Հակոբյանը, կամ ավելի ճիշտ մենք պետք է ամեն անգամ մեր հայրենակիցներին հիշեցնենք, որ այդ անձը չլինելով կառավարական որևէ ներկայացուցիչ, ընդհանրապես լինելով դրա լամուկների մայրը, մեր պետական բյուջեից $39,000 տարեկան ֆենում է իր փրփեճը, որպեսզի մի քիչ մարդա մեջ կարողանա դուրս գալ և բունկերներում կարողանա բարոյահոգեբանական աջակցություններ ցուցաբերի։ Քանի որ այս պահին Ստեփանակերտ Գորիս ավտոմայրուղու վրա իր հայրենակիցները փակել են բնապահպանական կեղծ օրակարգով մեր ճանապարհը, ապա Աննա Հակոբյանը չի խնայում ջանք և եռանդ, անում է հնարավորինս, որպեսզի իրեն թույլ տրվի բարոյահոգեբանական աջակցություն ցուցաբերել այն բունկերներում, որոնք որ այդ ազերիները էկոլոգիական կամ բնապահպանական կեղծ օրակարգի շուրջ կստեղծեն ճանապարհներին, մայրուղիներին։ Ընդամենը բունկերներում բարոյահոգեբանական աջակցության հրավերներ է նետում և ծաղրում է հայ մարդուն։ Այսինքն ուզում է ասել, որ թեկուզ ձեր զինվորը սահմանը պահում է առանց տակ ծմերային համազգեստի, թեկուզ ձեր զինվորը չունի անհրաժեշտ ռազմամթերքը, թեկուզ ձեր զինվորը այս պահին առողջական խնդիրներ ունի և այլ խնդիրներ ունի, որոնց մասին այս պահին չեմ ցանկանում հրապարակապ խոսել, ես ուրախ եմ և երջանիկ, քանի որ իմ հայրենակիցները կարողացել են արդեն 72 ժամ և ավելի փակել Ստեփանակերտ Երևան մայրուղին, և ես պատրաստ եմ նրանց բարոյահոգեբանական աջակցություն ցուցաբերելու ցանկացած բունկերում։ Մոմերը իր ռոմանտիկայի ինչպես թե ատրիբուտն են, և հրավերը, որ իրեն, այսինքն կարծես նախապատրաստում է նրանց, որ իրեն հրավիրեն բարոյահոգեբանական աջակցություն ցուցաբերելու Ռամիլ Սաֆարովին, հերոսացնողի բնապահպան ներկայացող այդ հատուկ ադրբեջանական հատուկ ծառայությունների ներկայացուցիչներին։ Այս իրավիճակում Տիկին Աղայան, Արևելագիտության ինստիտուտի տնօրեն, Սապրասյան, Պատմության ինստիտուտի տնօրեն, Աշոտ Մերկոնյան, այո, Քրականության ինստիտուտի տնօրեն, Վարդան Դևիկյան, Նկարիչների միություն, Գրողների միություն, Էդուարդ Միրիտոնյան, Կոմպոզիտորների միություն, Արամ Սաթյան, այս մարդիկ ուր են, անվանական խնդրում եմ։ Այդ մարդիկ տաքուկ նստած են իրենց աթոռներին, և ես ցավում եմ, որ նրանք փաստորեն հայրենիքից ավելի մեծ կորուստից են վախենում լռելով։ Աշոտ Մելքոնյանի մասին կարող ենք փաստել, որ տարբեր հարթակներում և նաև լրատվամիջոցներով բազմիցս անգամ փորձել է պատասխանել Ալիևի խոսքերին, բայց այդքան էլ խոսքը հասցեատիրոջը չի հասել, չգիտեմ ինչ-ինչ պատճառներով, սակայն մյուսների մասով կարող ենք ուղղակի փաստել, որ հերթական անգամ հայ մտավորականը չի կանգնում հայ զինվորի կողքը, այլ կանգնում է թրքահպատակ և Թուրքիայի պաշտոնական ներկայացուցիչ հանդիսացող կառավարության կողքը, փորձելով ապահովել իր արյունոտ լափամանը։ Արյան Լափամանի շահառուներ են ձեր նշած բոլոր անձինք, և իրենց անգործությամբ միայն ջուր են լցնում հայոց պետականության գահավիժման թուրք-ադրբեջանական գործին։ ԵԿՄ-ից տեղեկություն ունեք Սասուն Միքայլյանից, անկեղծ նա ասում էր, որ այդ կեղծ հեղափոխությունը ավելի ներ, քան Արցախյան ազատամարտը, և կարծում եմ, որ նա հրապարակավ ողջ հայությունից Սփյուռքում, Արցախում և Հայաստանի Հանրապետություն բնակվող մեր հայրենակիցներից պարտավորված է ներողություն հայցելում, և մենք կմտածենք
իր արարքների, հետագա արարքների շնորհիվ ներենք, թե չներենք, և նա պետք է գործով ապացուցի, որ ինքը իրոք այն մարդն է, ով իրավունք ունի հոխորտալու հողին հանձնողին, հողին կհանձնենք։ Հողին հանձնողին ոչ ոք հողին չի հանձնել, մենք տեսել ենք, որ կապիտուլյացիոն ակտը ստորագրելուց հետո Նիկոլ Փաշինյանին բունկերներում պահող ոստիկանները, այս պահին Նիկոլ Փաշինյանի դրած տեղադրած այդ ծաղրանքի առարկա հանդիսացող տոնածառն են պաշտպանում, կարծում եմ տոնածառի տակ մի բունկեր են երևի փորել, որտեղ Նիկոլը հերթական կապիտուլյացիոն ակտը ստորագրելուց հետո է մտնելու։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին մեր հայրենիքի լինելիությունն է վտանգված և մենք անտարբեր ու անգործ նստելու ուղակի և պարզապես դրա իրավունքը չունենք ոչ մի տեղ և Սփյուռքում, սիրելի հայրենակիցներ։ Արցախահայությունը այս պահին կապանքների մեջ է, մենք արցախահայությանը միայն պետք է սատարենք, բայց հայրենիքում և Սփյուռքում պետք է նեցուկ կանգնենք և պետք է հնարավոր բոլոր հարթակները օգտագործենք, որպեսզի մեր հայրենակիցները հնարավորինս շուտ օգտվեն, կարողանան օգտվել իրենց կյանքի համար կարևոր, ծմրանց սրտին կարևոր գազամատակարարումից, սննդի պաշարները չավարտվեն և դեղորայքը ևս չավարտվի։ Մենք չպետք է մոռանանք, որ այնտեղ կան տարեց մարդիկ, երիտասարդներ, փոքրիկներ և ընդհանրապես մեր հայրենակիցները, ովքեր դաժան փորձություններ հաղթահարելով հասել են մինչ օրս, ամուր պահելով Հայաստանի Հանրապետությունը։ Մենք չպետք է կորցնենք Արցախը, մենք պետք է տոկուն լինենք, ինչպես տոկուն էին մեր լեգենդար հերոսները՝ Մովսես Գորգիսյանը, Լեոնիդ Ազգալդյանը, Մոնթե Մելքոնյանը և շատ այլոք, ովքեր իրենց կյանքով արյամբ ապացուցեցին, որ հայրենիքը չեն սիրում ստատուսներով, որ հայրենիքը չեն սիրում խոսքերով, այլ հայրենիքը սիրում են գործով, առաջնագծում լինելով, առաջնագիծը այս պարագայում մեր մայրաքաղաքն է, և Սփյուռքում գտնվող մեր հայրենակիցներին էլ կոչ եմ անում ժամանել Հայաստան, եթե նրանց թույլատրում են, այսինքն եթե պերսոնա նոն գրադա չեն ճանաչել դեռևս, չէ՞ որ սփյուռքահայերին, ովքեր հայրենիքի խնդրով մտահոգ են, Նիկոլյան իշխանությունը Էրդողանի և Ալիևի հրահանգով պերսոնա նոն գրադա է ճանաչում, ապա մյուս մեր հայրենակիցները թող լինեն այս պահին մեր կողքին կամ իրենց գործողություններով սատարեն մեզ Սփյուռքում։ Երեք ազնեն ժողովում արտերնիս է հրավիրած, ԿՊԱ-ական Վիգեն Խաչատրյանն ասաց, Ռուսաստանը մեզ ներքաշում է պատերազմի մեջ և ուզում է ստանալ Հայաստանը, իսկ մինչ այդ ասել է Ռուսաստանի դեսպան, թող հենց հիմա գնա Լաչի, խնդրեմ իր այս հայտարարությանը։ Իսկ ինքը ինչու չի գնում Լաչին։ Ես ուզում եմ հասկանալ, ինչն է խանգարում ԿՊԻ-ական պատգամավորներին, այդ Մարիա Կարապետյաններին, Վահագն Ալեքսանյաններին կամ էլի կան, բազում են դրանց անունները, լուլուները, չէ՞ որ լուլուները սիրում էին Արարատ Միրզոյանի հետ, Արցախյան 44-օրյա այդ խաբեության, ցեղասպանության օրերին զինվորի բաժին իրենց խոսքերով ասած դուշունկաները ուտել, մենք տեսել ենք այդ տեսանյութերը, թե ինչպես էին նրանք ամենալավ կահավորված ապաստարաններում հռհռում, օղի խմում և և ստատուսներ անամոթաբար գրում, իբրև թե պաշտպանում են առաջնագիծը։ Ինչն է խանգարում, որպեսզի Հայաստանի Հանրապետության իրենց խոսքերով հանրության զգալի մասի մանդատը ստացած, պողպատե մուրճը ստացած քաղաքացիական պայմանագիր կամ քեմալական պայմանագիր կոչվող այդ խմբակցության, այդ ոհմակի անդամները չայցելեն և չխոսեն իրենց կիրթ ու կառուցողական պատվիրատուների հետ։ Հարց եմ տալիս այդ անձանց, որ ինչու դուք չեք այցելում Արցախ, ինչու այս պահին դուք չեք գնում բանակցությունների, արդյոք Ռուսաստանի Դաշնությունն է հանդիսանում Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը, թե Հայաստանի Հանրապետությունն է հանդիսանում Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը, հստակեցրեք ձեր մեջ, դուք միայն պարգևավճարներ եք ստանում, միլիոնավոր աշխատավարձեր եք ստանում, գործուղումների գումարներ եք ստանում, Հայաստանի Հանրապետության հարկատուները ճկռելով հարկային բեռի տակ, նրանցից շատերը իրենց բիզնեսն իրականացնում են տարբեր վարկերի տակ,
Բայց վճարում են նաև ձեր Երևանում վարձակալված ձեր բնակարանների գումարները։ Շատերը ոչ թե վարձակալել եք, այլ ուղղակի կեղծ պայմանագրերով գումարներ եք ելի մսխում, թալանում, լափում մեր պետական բյուջեից եւ ավելացնում մեր արտաքին պարտքը։ Իսկ երբևէ մենք պետք է տեսնենք արդյոք ձեր գործունեությունը։ Ինչի համար եք դուք ընդհանրապես, որ Ստամբուլյան կոնվենցիաներ, Լանզարոտեի կոնվենցիաներ, պատերազմի օրերին թուրքը վարձկաններով մորթում էր մեր երիտասարդ սերունդին, դուք Արարատ Մյուրզոյանի գլխավորությամբ ազգային ժողովում վավերացնում էիք պատերազմում վարձկաններ չօգտագործելու մասին կոնվենցիաներ։ Դուք թրքահպատակներ եք, դուք օտարերկրյա գործակալներ եք, դա արդեն ապացուցված է տարբեր շրջանառվող նյութերով, համացանցում եւ մամուլում պատտվող, եւ ես ձեզ հարց եմ տալիս։ Ռուսաստանի Դաշնությանը մեղադրելուց առաջ, խաղաղապահ առաքելություն իրականացնող ռուսական սահմանապահ զորքերին մեղադրելուց առաջ, ինքներդ պատասխանատվություն ունեցեք ստանձնելու ձեր իսկ ընտրողների անվտանգությունը։ Չէ՞ որ Արցախի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանի նշանակած Արո Կոչեցյալին 2020 թվականին Արցախահայությունը վստահել է։ Ձեր իսկ կոչերի շնորհիվ, ձեր իսկ այնտեղ ներդրված սորոսահպատակ այլասերված գրանտալափերի շնորհիվ, համարձակվեք այցելել Արցախ, փորձեք բանակցել ձեր կիրթ ու կառուցողական բնապահպանների հետ։ Ես չեմ կասկածում, որ Ռուբեն Ռուբինյանները եւ մյուսները, այդ վարազանման արարածները, աղունիք թրցնող ալփիները եւ չգիտեմ ինչերը, որ այստեղ մեզ եք անընդհատ ասում, դուք ինքներդ, դուք ունեք լծակ, ունեք ծառայողական մեքենա, ունեք հասանելի գործուղման գումարներ, մենք չունենք աշխատանք, որ կարողանանք, բայց էլի գնում ենք, էլի բանակցում ենք, էլի անում ենք հնարավորինը, բայց ձեզ վճարում ենք կոնկրետ գործ անելու համար։ Որտեղ եք դուք, ինչու եք նստած ձեր տաք ու կաթոռներում դասալիքներ, անբարոյականներ, բարի բուն եւ փոխաբերական իմաստով, եւ ինչու այսօր չեք գտնվում Ստեփանակերտ, Գորիս, ավտոմայրուղում, այն հատվածում, որը ձեր թողտվությամբ, ձեր դավաճանական ու նենգ արարքների արդյունքում այսօր Լաչինի միջանցք է կոչվում։ Այն Արցախը Հայաստանի հետ կապող կյանքի ճանապարհն է, եւ այդ կյանքի զարկերակը փակելով դուք փակել եք մայր աորտան, որով սնուցվում է մեր արցախահայությունը։ Մոտեցեք, խնդրեմ, համեցեք, բանակցեք կիրթ եւ կառուցողական ձեր գործընկերների հետ զրոյական կետից։ Դուք սկսել եք զրոյական կետից, շարունակեք ձեր զրոյական կետով բանակցել եւ միգուցե հաջողվի ձեզ բանակցությունները։ Այդ պարագայում մենք կարողանանք հասկանալ, որ գոնե 5 տարվա թալանի արդյունքում մեկ ազգանպաստ գործ արեցիք։ Հաջորդիվ, որևէ քեմալական պայմանագրի ներկայացուցիչ, որոնք հստակ տիրապետում են հայերենին եւ հստակ խոսում են մեր մայր լեզվով, չհամարձակվեն մեր գերագույն գլխավոր ամբիոն հանդիսացող ազգային ժողովի ամբիոնից կամ կառավարության նիստերի դահլիճից կամ այլ հարթակներից խոսել եւ որակումներ տալ խաղաղապահների առաքելության իրականացման որակի վերաբերյալ կամ Ռուսաստանի Դաշնության վերաբերյալ։ Այստեղ որևէ մեկին պաշտպանելու խնդիրը չկա։ Այստեղ հայ լինելու, հայեցիությունը մեր հայրենիքում պաշտպանելու իրավունքը եւ խնդիրը ունենք։ Մենք պետք է կարողանանք հստակ տարանջատել, ովքեր են մեղավորները, ովքեր են պատասխանատուները։ Իսկ մեղավորները եւ պատասխանատուները այսօր Հայաստանի Հանրապետությունը միանձնյա կառավարողներն են, ովքեր բունկեր շլյուխաներով, ֆուտբոլային մոմավառություններով, տարբեր այլասերված գրառումներով փորձում են շեղել հանրության ուշադրությունը։ Չենք շեղվում եւ ասում ենք, կանգնեք արցախահայության կողքին, կանգնեք այն արցախահայության կողքը, ովքեր ընտրել են ձեզ, ընտրել են ձեր նշանակած արոին, ով ասում է Շուշին հանձնելու օրը ինքնասպան կլինեմ, բայց դեռ ինքնասպան չի եղել ավելին։ Մենք արձանագրում ենք, որ նա ամեն օր կարողանում է Հյուսիսային Պողոտաներում եւ Երևանի տարբեր վարչական շրջաններում անշարժ գույք ձեռք բերել, եւ նրա թիմի անդամները եւս անշարժ գույքեր են ձեռք բերում, եւ օրեցօր դառնում են դոլարային միլիարդատերեր եւ միլիոնատերեր։ Ինչի հաշվին։ Իսկ ով պետք է բանակցի այսօր։ Իսկ ով պետք է գնա։ Ռուս խաղաղապահը այն միակ մարդն է այսօր,
Միակ կառույցն է, ով կանգնած է, թուրք ունենք ձեր պատվիրատուի կողքը, դիմացը, և կարողանում է խոչընդոտել, որպեսզի թուրքը չհասնի Ստեփանակերտ. Միակ պաշտպանող ուժը այս պահին ռուս խաղաղապահն է, և ռուս խաղաղապահին մեղադրողը այս պահին պաշտպանում է իր կիրթ ու կառուցողական հային մորթող, հայի դարավոր նենգ ու դավադիր արյունալապ թշնամուն։ Սա ականջներիդ օղարեք, տիկնայք և պարոնայք մակաբույծ պարազիտներ։ Այո, իհարկե։ Մեր լեգենդար հերոսը, ումից սարսափում է Ալիևը, Մոնթե Մելքոնյանը, Ավոն, ասել է 1992 թվականի հոկտեմբերի 4-ին Արցախի հեռուստատեսությանը տված իր հարցազրույցում. Պետք է ասեմ, որ Արցախի կորուստը հայ ժողովրդի համար հսկա կորուստ է, որ կարող է մի քանի տասնյակ տարի հետո նշանակել հայ ժողովրդի ամբողջական անհետացում. Եթե ազերիները գրավեն Արցախը, հաջորդը Զանգեզուրն է։ Բոլորս գիտենք, որ Զանգեզուրի վրա հողային պահանջ ունեն, պատերազմը կշարունակվի Զանգեզուրի դեմ։ Եթե Զանգեզուրը վերցրին, բոլորիս համար հստակ է, թե ինչ պիտի նշանակի մեր հայրենիքի համար։ Ամեն մարդ պետք է զգա, թե ինչքան կարևոր է սա, և ամեն մարդ պետք է անի ամեն ինչ, որ շուտ վերջացնենք այս պատերազմը միայն և միայն հայի հաղթանակով։ Մենք մտել ենք այնտեղ, որը պատմականորեն մերն է։ Շատ ենք ցանկանում, որ ընդհանրապես Փյուրքում, Հայաստանում և ամենտեղ մեր ժողովուրդը հասկանա, որ պետք է օգնի։ Պետք է այս խնդիրը ընկալի իբրև հայ ժողովրդի այսօրվա առաջնահերթություն։ Թե որքան դժվարությունների մեջ է Հայաստանը, մենք շատ լավ հասկանում ենք, տնտեսական, ամեն տեսակ դժվարություն, բայց եթե չհաղթենք այս պատերազմում, այս մյուս խնդիրները միայն ավելի վատ պիտի դառնան, և նաև մեր պատմությունը, իմ կարծիքով, կարող է վերջանալ, հայոց պատմության վերջին էրջը կարող ենք շրջել, եթե կորցնենք Արցախ հողակտորը, Մոնթե Մելքոնյան, 92 թվական։